Հնդկաստանում ոստիկաններից մի քանիսը սկսել են կրել կորոնավիրուս հիշեցնող սաղավարտ, այդպես նրանք բնակիչներին նախազգուշացնում են վարակի վտանգի մասին։ Երկրի հարավում գտնվող Թամիլ Նադուի նահանգում 21 օրյա կարանտին է։ Կորոնավիրուսա նման սաղավարտով ոստիկանը բնակիչներին կոչ է անում կատարել կարանտինի պահանջները և հետևել անձնական հիգիենայի կանոններին։ Մարդկանց հանդեպ ուժ գործադրելու և նրանց նախատելու փոխարեն որոշեցինք այս ձևով բնակիչներին համոզել կատարել կարանտինի պահանջները, ասել է ոստիկան Բաբեշը։ I wanted to do something in a friendly manner for all the police people who are working here. So ես ուզում էի ընկերական ձևով ստեղծել մի բան, որը կօգնի այստեղ աշխատող ոստիկաններին, ստացվեց այս գաղափարը, որը հաստատ ահազանգում է վիրուսի մասին, ասել է նկարիչ Գաուտամը։ Ուղղակի մնալու է բույնը դրանից։